Եվ նաև իմ մարզային այցերի արդյունքներով պիտի ասեմ, որ ես տեսնում եմ մեր ծրագրերի իրականացման մեջ լրջագույն պրոբլեմներ, մասնավորապես դպրոցներում իրականացվող ծրագրերում տեսնում եմ պրոբլեմներ, եւ ուզում եմ այդ պրոբլեմների մի մասը կիսել ձեզ հետ արձանագրելով, որ դրանք առաջինը գործ ունենք շատ դեպքերում նախագծման խոտանի հետ, երկրորդը իրականացման խոտանի հետ, եւ երրորդը գույքի որակի հետ կապված խոտանի հետ։ Եվ հիմա օրինակ ես ձեզ բերեմ մի օրինակ։ Մենք դպրոցների մարզադահլիճների ծրագրեր ենք իրականացնում, որ այն դպրոցները, որոնք չունենք մարզադահլիճ, պետք է ունենան մարզադահլիճ։ Շատ լավ, այդ մարզադահլիճը կառուցում ենք եւ արձանագրում ենք, օրինակ, հետեւյալը։ Կա այդ մարզադահլիճում բասկետբոլի վահանակ։ Այսինքն բասկետբոլի վահանակը բասկետբոլի վահանակն է, այսինքն չի կարա այնտեղ նմանեցված ինչ-որ մի հատ ուրիշ բան կախած լինի։ Այսինքն ցանկացած բան, որի վրա ուղակե, դա բասկետբոլի վահանակ չի։ Ընդ որում ես սեպտեմբերից թե օգոստոսից ուր գնում եմ, նայում եմ, նկատում եմ, ասում եմ, ես վահանակը ոնց որ այն չի, ես վահանակը ոնց որ այն չի, ես վահանակը, բոլորն ասում են, չէ, նորմալ է, այտենց էլ պետք է լինի, պետք չի շատ խորանալ, պարոն վարչապետ, բայց հիմա արձանագրում եմ, որ էլի, չգիտեմ, թե շինարարն է, թե գնումներ իրականացնողն է, էլի մի քանի հազար դրամ այս կոմենկոմ անելու համար, ինչ ասես, մենք փախում են։ Սա անթույլատրել է։ Երկրորդը, ասենք, օրինակ, գնում ենք, տեսնում ենք, գույք ենք ձեռք բերել և տվել ենք ֆիզկուլտուրայի դահլիճին, ասենք վոլեյբոլի բան, ցանց, բայց դահլիճում վոլեյբոլի գծանշում չկա։ Այսինքն վոլեյբոլը այն չի, որ ասենց ինչ որ թելես կախում, վոլեյբոլը մարզաձև է, որը ունի կանոն։ Այսինքն մենք հիմա տվել ենք տասնյակ դպրոցների վոլեյբոլի ցանց եւ ինչ որ տեղերում կառուցում ենք եւ շարունակելու ենք կառուցել, բայց նախագծի մեջ բան չկա, այսինքն մտնում ես դալիճ, ասում ես, բայց որա վոլեյբոլը, չկա վոլեյբոլը։ Իհարկե կարանք ասենք, դե ոչինչ, բան կանենք կավիճով կամ չգիտեմ բանով, այն բանով կգծենք, բայց մեր ամբողջ նպատակն էնա, որ այդ բանը, այդ տնայնագործությունից դուրս գանք, չէ՞, վերջը պետական հաստատություն է։ Հաջորդը, տարել ենք, դրել ենք բաներ, ֆուտբոլի դարպասներ, այն նկատառմամբ, որ դա նաև ֆուտզալի դահլիճ պետքա ծառայի կամ կարողա ծառայել։ Բայց մեր դարպասը, դարպասները ոչ թե բանին ճակատային եզրագծի վրա են, այլ ճակատային եզրագծից կես մետր առաջ են, այսինքն պատկերացեք ֆուտբոլի դարպասը ֆուտբոլի դաշտի մեջ եւ ոչ թե եզրագծին։ Ինչի՞, որովհետեւ հետեւը տեղ չկա, որ դարպասը դնեն եւ այդ դարպասի հենասյուներն էլ հետեւից կանգնեն։ Այսինքն հիմա մենք ի՞նչ ենք երեխեքին ուզում ասենք։ Այդ տենց ասենք, երեխեք ջան, քարեր կդնեք, կխաղանք, ինչ ենք պետական բյուջեից փող ծախսում։ Երկրորդը, ասենք այդ ֆիզկուլտուրայի դահլիճում պատասարքած, երկրորդը չէ, հերթականը, պատասարքած, ոչ մեկ չի ասում, բայց այդ երեխեքը խաղալու են, չէ, տեղ ֆուտսալ, հարված են, չէ, կատարելու, այդ հարվածը անընդհատ կպնելու է այդ պատին, այդ պատը նախագծված է այնպես, որ ինքը հարված ընդունի և ասենք մի շաբաթի չքանդվի։ Իհարկե չէ, արված չի։ Եվ ընդհանուր առմամբ էլ չեմ ասում շվեդական պատերը, ասենք գնում ենք մենք այդ ժամանակ բռնում ենք, փուշ է մտնում մատներս, բա ենթադրում եմ, որ այդ երեխեքը պետք է այդտեղ մարզվեն։ Հաջորդը, գնում ենք կախիչին ձեռենք տալիս, ընկնում ա, որտեղ գնում ես ջուրը կաթում ա, էլ չեմ ասում ես չկայացա 5 ամիս մեր չգիտեմ ում, բացատրել, որ պետք չի զուգարանուն թափանցիկ ապակի դնել, ակնհայտ բան է, չէ՞։
Թվումա թե շատ պարզ բան ա, կե զուգարանում, ինչ զուգարանի պատուանը, ինչի ա թափանցիկ պատից։ Ասենք դրա համար պետք ա բան անել, հատուկ գիտելիքներ ա պետք ունենալ։ Բայց ընդհանուր առմամբ գլոբալ պրոբլեմը ես տեսնում եմ, ես ցավոք սրտի չգինեմ, ինչ կարող ա նույնիսկ պատես ա ասելը, բայց ես 5 տարի դրա մասին խոսում եմ, նույնիսկ ավելի։ Բայց մենք այդ շինարարության ընդհանուր են ընկալումը, որ շինարարությունը մի բան է, որը շինարարը սենց պետք է մի կերպ սենց տա, ինչ որ ձևով հանձնի օգտագործողին, եւ օգտագործողը մինչեւ հաջորդ շինարարությունը պետք է տարապի տեղ։ Այսինքն շինարարության հանձնումից գործնականում 3 օր անց սկսում է վերանորոգման գործընթացը, Եվ այդ վերանորոգման գործընթաց շարունակվում է միջև այն ժամանակ, միջև այդ շենքը կքանդեն զրոյից կսարքեն, եւ էլի նույն անընդհատ վերան այդ շինարարական ինչ ասեմ, այդ պրառաբային կուլտուրան մեր մոտ խորը նստած է։ Որ ոչինչ դե կկոտրի կսարքեն, մի հատ տենց հին հայտնի անեկդոտ կա բանի մասին, որ մեկը տան տանիքը փոխելու է առնում, հրավիրում է այդ տանիքագործին Վերջում դե արդեն հաջողություն են անում, այս տանիքագործը բերում է մի 10 հատ, սենց դույլ է տալիս, ասում են, ես ինչա, ասում է, հա, երեք, ինչ ասում է, ասում են, խնայողություն են կարել, խնայողություն։ Ես տանտերն ասում է, ես ինչա, դե ասում է, թիթեղից մի քիչ ավելացել էր, մի 10 հատ դույլ եմ սարքել, որ որտեղ կաթի դնես տակը։ Սա լրիվ մեր մասին է, սա անեկդոտ չի, սա իրականություն է մեր մասին։ Եվ ես կներեք, ես չեմ կարծում, որ այստեղ մենք պետքա ինչ-որ բաներ անենք, կոմպրոմիսներ անենք, ստեսա պետքա ունենա կոնկրետ հետևանքներ։ Եվ էլ եմ ասում, ես ուզում եմ անդրադառնամ մեր մարզպետներին, հարգելի գործընկերներ, առիթներով ասել եմ, որ իսկ լավ, հաջորդ հարց ընդհանրապես այսպիսին է, իսկ ինչի պետքա կներեք գնա վարչապետի այդ ամեն ինչը տեսնի ընդհանրապես։ Մասպետները բոլոր ծրագրերը, սուբվենցիա, սուբվենցիա չի, բոլոր ծրագրերը, որը արվում է կապիտալ պետական բյուջեից, իրանք տեղում դրա պատասխանատուն են դեֆակտո, անկախ նրանից դե յուրե, ով է պատվիրատուն, ով է կատարողը եւ այլն եւ այլն։ Եթե ես կարամ գնամ ընդ որում, ես տեղեր կա 2 հիմա ստիպված 3-րդ անգամ եմ գնալու։ Եթե ստեղ կա 3 անգամ եմ գնում, դուք 13 անգամ պետք է գնաք։ Չպետք է լինի տենց այդտեղ բան, այո, պետք է գնաք կախիչիկ ձեր վերարկուն կախեք, լվացարանից օգտվեք, նայեք ինչ է կատարվում։ Էլ չեմ ասում այդ բանը, ասենք այդ դարպասներին իբր ցանց են սարքել բանից, տուկի թելից ասենք ցանց են գործել, ասենք այդ ինչ ա նշանակում իբր։ Ասենք ինչքան կարելի է ամենտեղ ինչ որտեղ փորձել, ես չգիտեմ սրանից բացատրություն տալ, բայց սա լուծման ենթակա հարց է, ես չեմ կարող, ուղղակի չենք կարող մենք սենց իրավիճակ հանդուրժել։ Էլ եմ ասում, սկսած նախագծման փուլից, ինչի պետք է ես գնամ եւ հարցնեմ, ասեմ, դպրոցների շուրջը սիզամարգ է, կանաչ գոտիներ ենք նախատեսել, ասում եմ, բա ստեղ բան կա, ենթադրենք ջուր հասնում ա ստեղ, ոռոգման ջուր հասնում ա, ասում են չէ, բա ոնց է այդտեղ կանաչ գոտի լինելու։ Էլի մենք երեխեքին ասելու ենք, դե երեխեք, այս կանաչ գոտի անունը հայտարարված է, բայց պարզա, որ ստեղ պետք է չլինի կանաչ գոտի, ինչպես մենք ցավոք մեր բազմաթիվ բնակավայրերում ունենք կանաչ գոտիներ, որոնք կանաչ չեն տեսել իրանց օրում, կամ անձրևի գարնան սեզոնին մարտի վերջ, կախված կլիմայից մայիս ինչքան կա, դրանից հետո դե կանաչ բան չկա։ Ինչն է պատճառը, պարզ է, որ ոռոգում չկա։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Եվ ես կարծում եմ, որ բան շատ դառնացած եմ, եւ լավ, մեկ սկիզբ, 2 եւ այլն, մենք էլ ենք նոր հասկանում, մենք էլ ենք նոր տեսնում, այս մասշտաբի ծրագրեր չեն կարը եւ այլն եւ այսպես շարունակ, բայց ի վերջո պետք է ուստեղ ամենակարևորը, այդ երեխեքի գնում ենք իբր ասում ենք դպրոցը բացել ենք, երեխեք ջան, եկեք դասարեք, բայց երեխեն այդ իր վերարկուն, որ կախեց, այդ կախիչը ընկավ, ինքը իր պետության մասին ի՞նչ է մտածելու։
Ինչ ա մտածել, ինչքան ա լուրջ վերաբերվելու են կոչերին, որ եղեք օրինապահ, չգիտեմ, բան արեք, ձեր ուժեղացրեք ձեր պետությունը, պետք ա ազնիվ լինել։ Ինչ ա մտածելու, մտածելու այդ երեխան առաջին ռեակցիան ունելու ա այն, որ այս կախիչը, որ 3000 դրամանոցի փոխարեն 150 դրամանոց կախիչ են կախել, ինչ ա մտածելու երեխան, մտածելու ա շինարարից սկսած, մինչև վարչապետ, այդ փողը իրար մեջ կիսել են։ Որն ա ուրիշ ռեակցիան, մի հատ ինձ բացատրեք։ Եվ չեմ կարող ես թույլ տալ, որ մենք պայմաններ ստեղծենք, որ մեր երեխեքը տենց բան մտածեն։ Դա նույնիսկ ասում եմ, խնդիրը այն չի, թե այդ դարպասը սենց ա, թե նենց ա։ Դա չի բացառ, խնդիրն այն ա, թե երեխան, աշակերտը, որին մենք այդ դպրոցը հանձնում ենք, ինքը իր պետության մասին ինչ ա մտածելու։ Ա մտածելու ա կներեք, որ դե հա էլի, դա սա մի փնթի, անկազմակերպ, անհեռանկար պետությունը, այդ ա մտածելու, որը մենք անընդհատ տենց, ամենաշատ բանը, որ ներշնչել ենք մեր պետության գոյության ընթացքում, որ բանը սա ցնցոտիա, որ մի հատ տեղ ա, ժողովուրդ երեխեք ջան, մտածեք, տեսեք Ամերիկա կգնա, ուրիշ տեղեր, Եվրոպա եւ այլն, եւ այդտեղից ա սկսել։ Մենք դպրոցներ ունենք, հլը մի հատ էլ քիչ չի, մենք դպրոց ունենք, որտեղ ջերուցում չկա, մարզադահլիճ չկա։ Ինչ ա մտածել այդ երեխան իր պետության մասին, երբ որ ինքը իմացել ա, որ ինքը կյանքում ֆիզկուլտուրա չի արել, բայց իր պետությունը մածանի մեջ իր գնատական, իր անվան դիմաց դրել ա գնատական, էական չի, 1 ա դրել, 2, 3, 10, 15, բայց ինքը չի արել ֆիզկուլտուրա, որտեղ իր դպրոցում ֆիզկուլտուրա անելու պայման չկա, որտեղ ֆիզկուլտուրան դա այն չի, որ դուս եք ար, դե գնացինք բան արինք, էլի։ Այո, կրոսա վասքել կա, կարելի ա բնության գրքում ֆիզկուլտուրա էլ անել, ֆիզիկա էլ անել, քիմիա էլ անել, գրականություն էլ, ա բոլոր առարկաները։ Բայց դա չի նշանակում, որ մեզ դպրոցներ պետք չեն, ուրեմն պետք ա դաշտերում բաները, իշավոտնուկները փռենք, ասենք, երեխեք ջան, էս ա ձեր դպրոց։ Սա շատ լուրջ խորը պրոբլեմ ա, եւ ասում եմ, սա չի վերաբերվում միայն բանին, կոնկրետ ծրագրերին։ Սա վերաբերվում այն հոգեբանությանը, որով մենք մեր պետությանը վերաբերվում ենք։ Դա վերաբերվում է պետության նկատմամբ։ Եվ դա ոչ միայն ամենամեծ ցավը չի, որ մեր վերաբերմունքն է պետության նկատմամբ։ Դա այն վերաբերմունքն է, որ մենք մեր երեխաներին ենք հաղորդում մեր պետության նկատմամբ։ Եվ հետևաբար ես պահանջում եմ, որ ամեն բանին, սկսած մարզպետներից, ով զբաղվում է, ով այդ թեմայի հետ առնչություն ունի։ Կներեք, ասում եմ, եթե ես կարամ 3 անգամ գնամ նույն դպրոցը, ասենք դպրոցներ աղեք կամ դպրոց չէ, սկսած ճանապարհաշինության ոլորտում էլ, հեսա ճանապարհային դեպարտամենտում կգանք, կխոսենք այդ մասին։ Բայց ես տեսնում եմ, որ ինչքան էլ համոզեք, ինձ ասեք, չէ, ցույց տաք թղթեր, փաստաթղթեր, բաներ, ես տեսնում եմ, որ մենք ունենք պրոբլեմ։ Եվ ինձ պետք են, ինձ այլևս պետք չեն պրոբլեմների բացատրություններ, ինձ պետք ա պրոբլեմների լուծումներ։ Խնդրում եմ ինձ չտակ որևէ մեկը բացատրություն, թե ինչու ա ես ինչ բանը էսպես, կգաք և կասեք, ես հարցը լուծվածը, ու չբացատրեք էլ ինչպես, ինձ կարևոր ա, որ հարցը լուծված լինի, ինձ այլևս չեն հետաքրում բացատրություններ, ինձ պետք են լուծումներ։ Մեզ այլևս պետք չեն պաշտոնյաներ, ովքեր բարձացնում են հարցեր, մեզ պետք են պաշտոնյաներ, ովքեր լուծում են հարցեր, որովհետև այս շենքից դուրս էլ սոցիալական ցանցեր մտեք, օրը 1000 հարց ա բարձացվում, մենք ինչ այդ մարդկանց այդ հարց բարձացնելու համար պաշտոն ու բան ենք տալիս, աշխատավարձ ենք տալիս, ոչ, չենք տալիս։ Հետևաբար ովքեր ընդեղ չեն, ովքեր ստեղ են, իրանք հարց պետք ա չբարձացնեն, իրանք հարցերը պետք ա լուծեն, որտեղ այդ բոլոր հարցերը բարձացված են, եթե բարձացնում են հարցեր, իրանք իրանց առաջ պետք ա բարձացնեն, և ոչ թե ուրիշների, և պետք ա տալ լուծումներ։ Էլի եմ ասում, մեզ պետք չեն պաշտոնյաներ, ովքեր բարձացնում են հարցեր, այլևս, մեզ պետք են պաշտոնյաներ, ովքեր լուծում են հարցեր, որտեղ պաշտոնյայի գործը հարցերը լուծելն ա։ Եվ խնդրում եմ, որ բոլորս առաջնորդվենք այդ տրամաբանությամբ։